Իմ Մարկարյան, մասնակիցությամբ բժիշկեք, եւ այս ոլորտում բավական ակտիվ գործունեություն եք ծավալում։ Որքանով են համատեղելի բժշկությունը քաղաքականությունը։ Այո, մասնագիտությամբ բժիշկ եմ, բժշկական գիտությունների դոկտոր եմ, պրոֆեսոր եմ, նաև դասավանդում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանում, թերապևտիկ եւ ընտանեկան ստոմատոլոգիա ամբիոնում, եւ ինձ թվում է, որ շատ համատեղելի է եւ բժշկությունը, եւ քաղաքականությունը, որովհետեւ մեկը մյուսին համալրում է։ Առաջինը ինչու, որովհետեւ ես շփվում եմ ուսանողների հետ համասարանում շատ, նաև ստանում եմ իրանց կարծիքները, խորհուրդները, բացի դրանից շփվում եմ հիվանդների հետ, որ շատ կարևոր է, եւ օրական իրանց կենցաղի վերաբերյալ, իրանց խնդիրների վերաբերյալ շատ տեղեկատվություններ եմ ստանում, եւ այդ բոլորը ինձ օգնում է հետագայում օգտագործել օրենսդրական գործունեության մեջ։ Ամենահիշելի խորհուրդը, որ մնա միշտ ազնիվ եւ օբյեկտիվ, այդ ինձ խորհուրդ են տվել իմ երեխաները։ Ընտրության առաջ կամենելու դեպքում կընտրեք բժշկությունը թե խորհրդարանը։ Երկուս միասին, որովհետև ասեցի, երկուսն էլ իրար շատ լրացնում են։ Իսկ եթե ամեն դեպքում այնպես ժամանակի խնդիր լինի, կամ այլ խնդիրներ առաջանան։ Եթե իհարկե հաջորդ անգամ չընտրվեմ, ես իմ բժշկությունը եւ իմ դասավանդումը երբեք չեմ կարող մոռանալ եւ անպայման նորից կներառվեմ այդ իմ աշխատանքների մեջ։ Շատ լավ։ Տիկին Մարկարյան, 2018 թվականի բյուջեի մասին օրենքը քննարկելիս, պետական բյուջեի, դուք ներկայացրեք միանգամից 3 առաջարկ եւ 3-ն էլ ընդունվեցին։ Պատկանորները ներկայացրել էին 111 առաջարկություն, որոնց ճնշող մեծամասնությունը կառավարությունը ֆինանսների բացակայության պատճառով էր մերժել։ Սովորաբար միշտ էլ այդպես եղել է, բայց ձեր 3 առաջարկությունն էլ են ընդունվել։ Ձեր կարծիքով հա ինչպես կմեկնաբանեք այս Ուրեմն մեկնաբանությունները տարբեր էին, բայց իրականությանը ոչ մեկը չէր համապատասխանում։ Իրոք, մեկ ամսվա ընթացքում, երբ մենք ուրեմն վերլուծում էինք, լսումներ էինք կատարում այդ բժշկական բյուջետի վերաբերյալ, եւ անընդմեջ բարձացնում էին այդ հարցերը, որովհետեւ չէր կարելի երեխաներին լրիվ անցկացնել, ուրեմն հատ զամկնուլես վճառովի համակարգ, որովհետև հիմա սոցիալ-տնտեսական պայմանները ահավոր բարդ են, եւ պատկերացրեք, որ ծնողը ինքամ հոգսեր ունի, նաեւ երեխայի հիվանդանալու դեպքում նորից ինչ-որ պետքա լրացուցիչ բեր կրի։ Ես այդ հարցերը մի քանի անգամ բարձրացրել եմ, բացի դրանից ստոմատոլոգիական ծառայության վերաբերյալ, ստոմատոլոգիական կանխարգելման վերաբերյալ, որովհետև տարածվածությունն է ստոմատոլոգիական հիվանդությունների շատ բարձր է, եւ այդ մոնիտորի կկատարվելա իմ կողմից եւ մի խումբ երիտասարդ գիտնականների կողմից, իսկ որ դուք գիտեք, բերանի խորոճի պաթոլոգիաները շատ արագ անդրադառնում են ամբողջ օրգանիզմի վրա։ Այդ խնդիրները ինձ շատ էին հուզում, եւ ճիշտն ասած, հենց այդ 3 ուղղությամբ ես առաջարկներ արեցի, իհարկե չէի սպասում անգամ, որ գոնե 3 առաջարկից մեկը կունթունվի, բայց հրաշք իրականացավ, տեսնում եք, վերջը վերջո կա եւ արդարություն, եւ օբյեկտիվություն, այսինքն կառավարությունը որոշեց, որ այդ բարձրացած խնդիրները շատ կարեւոր են, եւ ընդունեց իմ առաջարկները, այլ մեկնաբանում չկա այդ առաջարկների։ Շատ լավ, իսկ Տիկին Մարկարյան, այդ դեպքում եթե կառավարությունը 3 առաջարկներն էլ ընդունել էր, ապա ինչի դեմ քվեարկեցի ջեյ նախագծին։ Շատ պարս դա մոտեցում էր, որովհետև շատ բաց խնդիրներ կար եւ լուծումներ կար ոչ միայն առողջապահական ոլորտում, եւ դուք գիտեք, ես հարցազրույցում ասել եմ, որ դա ընդամենը մի կաթիլ էր ծովում, եւ ես չէի կարող ընդամենը այդ մի փոքր, այդ մի կաթիլի պատճառով քվեարկել կոմ բյուջեին, այնտեղ շատ հարցեր կար բյուջետային, որ կարելի էր լսել եւ կրթության ոլորտում եւ սոցիալ տնտեսական ոլորտներում։ Այդ բոլոր առաջարկությունները, որ արվել են նաեւ իմ ֆրակցիայի, մեր ֆրակցիայի պատգամավորների կողմից, նրանք չէին ընդունվել, եւ իհարկե
Դա էլ պատճառ հանդիսացավ, որ ամբողջ փաթեթով չէին ընդունվել առաջարկները և ես կողմ էի դեմ էի քվեարկի։ Շատ լավ, Տիկին Մարգարեն խորհրդարանում նաև շտապօգնության բժիշկների անվտանգության վերաբերյալ օրենքը քննարկելիս առաջարկեցիք բժիշկների նաև զինել ձայնագրիչներով, տեսախցիկներով, որպես հիմնավոր նշեցիք, որ հաճախ բժիշկներն են պատճառ հանդիսանում, որ պացիենտը կամ նրա հարազատը այդպիսի վերաբերմունք ցուցաբերի բժշկի նկատմամբ։ Ձեր պրակտիկայում հաճախ եք այդպիսի բժիշկների հանդիպել։ Օյ, իհարկե հանդիպել եմ, խոստովանեմ, բայց փառք Աստծո ոչ հաճախ, բայց կան այդպիսի երևույթներ, անգամ ես բժիշկ լինելով պատահել է մի երկու դեպք, որ իմ կոլեգան շատ, ասենք թե կոպիտ, անտարբեր մոտեցում ացուցաբերել, ես դրա համար էլ ասում եմ, օբյեկտիվությունը շատ կարևոր դա հատկություն է և պետք է օբյեկտիվ լինեմ, որ այո, երբեմն եթե բժիշկը կարող է հանդիսանալ դրդա պատճառ, լավ կլիներ տեսախցիկներ կրեին բժիշկները և այդ պարագայում կսաստեին նաև և պացիենտին և բժիշկին։ Կառավարության ներկայացուցիչը նշեց, որ եթե նման օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գա, կապա կառավարությունը կողմ կլինի դրան։ Պատրաստվում եք այդպիսի օրենսդրական նախաձեռնություն։ Հիմա ես ձեզ ասեմ, իհարկե դա իմ հետագա պլաններում կա, բայց ես հիմա ավելի կարևոր փաթեթների վրա եմ աշխատում, ինչպես առողջապահության ոլորտում, այնպես էլ աշխատանքային ոլորտում և երևի դա մղեց հետին պլան, սրանք այս հարցերը ավելի առաջնակի են, կտամ դրանց լուծումը, հետո այդ մի լուծմանը կվերադառնամ առաջարկ։ Շատ լավ, Տիկին Մարգարեն ջան, մենք ավականու անդամ Մարինա Խաչատրյանին։ Այո, բժշկական համալսարանից էլ ճանաչում եմ իրան, հերակա, ինքը որպես բանի մած լավ մասնագետ, ճանաչում եմ և նրան, և նրա եղբորը։ Իսկ ավականում նիստին տեղի մեծացը, հայնչպես կվորակեք։ Դրա վերաբերյալ էլ եմ ես արտահայտվե, իհարկե բացասական։ Ընդհանրապես ասել եմ, փող համաձայնության պետք է կողմերը գան միշտ և պետք է կարողանան իրար լսել։ Հիմա այդ մի կողմից կարելի այլ ալտերնատիվ մեթոդներ գտնել, որ բարձաձայնել այդ հարցը և հանրապետական կուսակցությունն էլ, որ ուշադիր լիներ և հարցին լուծում տար։ Իհարկե երկու կողմերն էլ ամեն մեկը ունի իր ամեղքը, մի կողմը ասենք, թե եթե դասադրանքա եղե, ապա պետք է քաղաքական ճկունությունը ցուցաբերել, մյուս կողմներ իհարկե ավելի քաղաքակիր ձևով պետք է բարձացնել այդ խնդիրը, բայց խնդիրը շատ արդիական էր և հրատապ, և ես շատ ուրախ եմ, որ այդ խնդիրը իրա լուծումը կտա վերջը վերջո։ Տիկին Մարգարյան, պատգամավորը դառնալուց հետո ինչ օրենսդրական նախաձեռնություններով եք հանդես եկել, կամ օրենքների համահեղինակ, Օրենսդրական նախաձեռնություն կա հիմա, որը հաստատվել է դեղերի օրենքում և մի քանի առաջարկներ եմ ուղղակի, ուրեմն մասնակցել եմ առաջարկներին, ներկայացրել եմ, էլի ընդունվել են, մոտավորապես երևի 7-8 առաջարկ, որից մեկը, երկուս է հիմա պետք է նայեմ, այս մի քանի օրը պետք է արդեն պարսվի, օրենսդրական են և օրենսդրական էլ հիմա մի քանի հատ արդեն ունեմ, երկու հատ նախապատրաստված ունեմ, որ պետք է ներկայացնեմ, դե մեծ փաթեթներով, դա պետք է երևի միջև հունիս ամիսը աշխատեմ ներկայացնել։ Իսկ այս վերջին փոփոխությունները տեղեր գնելու հետ կապված, որ պարտադիր տեղատոմսով պետք է լինեն, ու բավականին երկար տեղերի ցանկ է, հա, ցանկում բավական շատ տեղեր են ներգրաված, ձեր կարծիքով սա քաղաքացիների հոգսը ավելի կթեթևացնի, թե ավելորդ բեռ է դառնում։
Ой, առաջինը բեռը դառնում նաև բժիշկների համար, որովհետև չէր կարելի, կարելի էր ինչ-որ նախապատրաստել և բժիշկներին, և բնակչությանը, այսինքն կարելի էր ինչ-որ էտապային քայլեր անել, այսինքն քայլ առ քայլ դրան հասնելը, իհարկե դեղատոմսով գնելը դեղերը, մի շար գներ դեղերը շատ ճիշտ է, որովհետև հակաբիոտիկները շատ մաչելի էին, և մեր բնակչությունը ընտեղ հատուկ կար սխեմաներ, որ պետք է օգտագործես այդ հակաբիոտիկը, իրանք 1-2 օր օգտագործելուց հետո դադարեցնում են, և հետագայում, և անհրաժեշտ էր դառնում լուրջ հիվանդությունների դեպքում օգտագործել հակաբիոտիկներ, իրանք ոչ մի բացառապես ազդեցություն չեն ունենալու։ Ինչը վերաբերվում է իհարկե հոգեմետ դեղերին, որ մի քիչ ավելի մաչելի են, կոդեին պարունակող դեղերին, իհարկե այդ ցանկը միանշանակ պետք է ուրեմն այդ դեղերը ձեռք բերվի միայն դեղատոմսերով, բայց դեռ մեխանիզմները հստակ մշակված չեն, ահա որ այո բեռ լինելու և բժշկի և հիվանդի համար քաշքշուկներ առաջանալու, ասենք թե ինչ ա նշանակում դեղատոմսը երկու հատից դուրս գրել, մեկը քարտի համար, և ընդեղ կարող ես լատիներեն լեզվով դուրս գրել, բայց պատժեն պետք առանձին դուրս գրես հայերեն լեզվով, որովհետև նա պետք է մաչելի լինի պացիենտին, այդ է ավելորդ քաշքշուկա, եթե մի անգամ է օգտագործման չի դեղամիջոցը, այլ երկարատև օգտագործման համար է, այնտեղ նորից մի հատ լրացուցիչ հավելված կա, այնտեղ ասենք թե 56-60 հապ ընդունելու համար, դուք գիտեք դեղերը թանկ են, և մոտեցումը ինչպես ա լինելու, հիվանդը չի կարող անալու մի անգամից 50-60 հաբ առնելու, 10-ով, այսինքն 10-20 հատով, այսինքն դա լինելու ինչ-որ կոտորակային, հա ձեռք բերում, այդտեղ էլ ա խնդիրները առաջացնելու, այդ անընդհատ այդ կտրոնի վրա նշելը, ինչ-որ կարելի էր այլ մեխանիզմներ, բացի դրանից ինչ-որ ստվերային ընդունելու է սա ինչ-որ բնույթ, դեղերի գները ինձ թվում անպայման կբարձանա, ինչ-որ կոռուպցիոն ընտեղ շատ համակարգեր է առաջանալու, հետո գիտեք ոնց դեղորայքի պետք է քիմիական հիմնական նյութը դուրս գրվի այդ դեղատոմսի վրա, օրինակ ֆիրմաները կարող է դեղատների հետ պայմանավորվեն, ինչ-որ չափով կոպիտ ասած ատկատներ լինի, որ իրանց առաջարկեն հենց այդ ֆիրմայի դեղորայքը, բայց ոչ այլ ֆիրմայի, այդտեղ բազմակի հարցեր կա, չէ որոշված, չլուծված հարցեր կան, և մեխանիզմներ չլուծված կան այդտեղ։ Այո, մարտի 1-ից օրենքը ոչինչ, դուք պատկերացրեք, ես երեք եմ հետաքրքրվել դեղատներից, դեղատները մինչ օրս ցանկը դեռ չունեն, բուժհաստատությունները մինչ օրս դեղատոմսերը չունեն, և ընդեղ էլի շատ հարցեր կա, որ ես չորեքշաբթի օրը անպայման պետք է կառավարությանը ուղեմ այդ հարցերը, հատկապես ստոմատոլոգիական ոլորտին վերաբերող իրանց մոտեցումները, վերջապես բժիշկ ստոմատոլոգ, որ տրամադրում են դիպլոմը, իրանք համարում են բժիշկա, թե բժիշկ չի, ինձ այդ հարցն էլ է հետաքրքրում, որովհետև բժիշկա ուրեմն այդտեղ էլ իրանք պետք է յուրահատուկ մոտեցումներ ունենան, ինչպես խորհրդային Հայաստանում բժիշկը դա բժիշկ էր, անկախ իրան նեղ մասնագիտությունից, և այդ դեղատոմսերը դուրս գրելու մոտեցումները ընդհանուր էին, հիմա պաշ չի բժիշկ ստոմատոլոգը, որ ինչ-որ չափորոշիչներով, ոչ սահմաններում պետք է դուրս գրի դեղորայքը, պարշ չի դա։ Նշեցիք, որ նախկինում ավելիշտ ընդունելության քննությունների ժամանակ չեք ուզել բժշկական գնալ, այլ ուզել եք իրավաբանական ընդունվել, իսկ ինչու այդ երազանքը չկատարվեց այսպես ուզել։ Դե ես ասացի երազանքը ինձ չկատարվեց, որովհետև իմ ծնողները դեմ էին, որ ես քրեակատարողական հաստատություններ այցելեի միանշանակ, և դրա համար երկրորդը ավելին ինչ ինձ հարազատ էր, հա, իմ ավելի հոգուն, ավելի ոնց են ասում,
Դա ստոմատոլոգիան էր, որովհետև ստոմատոլոգիան դա մի մասնագիտությունն է բժշկական, որը մարդկանց նվարում է գեղեցիկ ժպիտ։ Ոչ մի բժիշկ չի կարողանում այդ ժպիտ նվիրել իր պացիենտին, իր հիվանդին, ինչպեսին կարող է նվիրել ստոմատոլոգը։ Իր ժպիտը դեմքին մարդու դա ամեն ինչը։ Բնակչության մոտ ստեղծել է այդ տպավորություն, որ իրանց բուժողը ոչ թե բժշկա, այլ ատամնաբուժը։ Բայց ստոմատոլոգիան բառը դա ավելի մեծ նշանակություն ունի, և եթե լատիներեն հունարեն դեմտեղ երկու արմատներից մենք իրան թարգմանենք, նա ասում է գիտություն բերանի խորոճի մասին, և իրոք բերանի խորոճում միայն ատամները չեն, բերանի խորոճում շատ օրգաններ կան, և ձեզ ասեմ, բերանի խորոճը մարդու օրգանիզմի հայելին է, կան շատ հիվանդություններ, որ կարելի է ախտորոշել բերանի խորոճի փոփոխություններով, բայց ավաղ շատերը վատ իմանալով դրա մասին և ուշացնում են ախտորոշումները շատ դեպքում, և արյան հիվանդությունների ժամանակ, և այլ հիվանդությունների, և իմունը դիֆիցիտը առաջինը բերանի խորոճում արտահայտվում։ Ձեր ընտանիք ինչպես վերաբերվեց քաղաքականություն մտնելու ձեր ծրագրին։ Շատ հանգիստ, իմ ընտանիքը ավաղ հիմա շատ փոքր է, ես շատ ընտանիքի անդամներ եմ կորցրել, իմ երկու զավակներն են և իմ մայրիկսը, շատ դրական, իրանք իմ գիտեն, որ ես իմ էությամբ միշտ էլ ինչ-որ մղումներ ունեմ, ինչ-որ նպատակներ ունեմ, և իրանք շատ նորմալ ունթունեցին, և իրանց խորհրդատվությամբ իհարկե և համաձայնությամբ ես մտա այդ ոլորտը, և իրանք հիմա շատ ինձ օգնում են այս ոլորտում, այս ասպարեզում, շատ խնդիրներ իրանք ասենք, թե ինձ բարձաձայնում են, որ ասենք, թե այդ խնդիրների լուծումը ես փորձեմ բարձաձայնել ու լուծում տալ։ Մի հատ տղա ունեմ և աղջիկ։ Իսկ ինչով են նրանք զբաղվում։ Երկուսն էլ բժշկական համալսարանում դասավանդում են, տղաս երիտասարդ բժշկական գիտությունների դոկտորա 29 տարեկան դարավ, և ոչ թե մայրիկի պատճառով, այլ գիտնա իր գնահատականը, և դա ստացավ ինքը միջազգային էքսպերտներից, որոնք հանդիսանում էին իրան դիմախուսները պաշտպանության ժամանակ։ Աղջիկս նոր աշխատում է իր թեկնածուական թեզի վրա, երկուսն էլ դասավանդում են, դա մեր մոտ ժառանգական մասնագիտությունն է, իմ ծնողներն էլ են եղել ստոմատոլոգները, մայրիկս Հայաստանում եղել է հիմնադիրներից մեկը ստոմատոլոգիական ֆակուլտետի, այսինքն սա արդեն մեր մոտ շարունակվում է այս մասնագիտությունը։ Ակին Մարգարյան, նշված է նաև, որ երկու գյուտի հեղինակ եք, կարող եք մանրամասնել ինչ մասնախոսքն է։ Այդ գյուտերը, ուրեմն բերանի խորոճի ատամնաշարերը ուղղելու համար սարքեր են, այդ սարքերի վերաբերյալ դա շատ վաղուց էր արդեն, մի 20 տարի անցել է։ Իսկ դրանք հիմա գործածվում են։ Հա, իհարկե գործածվում են, սարքերը գործածվում են։ Շատ լավ, օրթոդոնտների կողմից, ճիշտ է, շատերը չեն օգտագործում, բայց գործածվում են։